Փարիզից ելի հայրենակիցներ, հուսով եմ օրը լավ եք սկսել, մի հատ հասկանանք, տեսնենք մեզ միացել են և մեր ուղիղ եթերը նորմալ ընթացքի մեջ է և մի քանի բան ունեմ ասելու, ուղղակի իրազեկելու և մեր հետևորդներին, մեր քննադատողներին, չգիտեմ, էական չի, Հայաստանի Հանրապետության մեր սիրելի քաղաքացիներին և Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին մի քանի կարևոր տեղեկատվություն եմ ցանկանում փոխանցել։ Ուրեմն, ըստ էության, այս 21-րդ դարի տեղեկատվական տարբեր հոսքերի ժամանակաշրջանում բազմաթիվ լուրեր կան, բազմաթիվ ինֆորմացիաներ, որոնք տարածվում են անդադար ամեն օր և մարդիկ տարբեր աղբյուրներից քաղում են այս նյութերը, տեղեկատվություն են ստանում, բայց պետք է որ կարողանանք մենք նաև այդ տեղեկատվությունը ճիշտ դասավորել, հա, մեզ համար և հասկանալ, որն է ճիշտ, որը սուտ, և ժամանակ առ ժամանակ մենք ստիպված ենք լինում տարբեր տեսակի ստեր հերքել։ Փորձը ցույց է տալիս, որ ընդհանրապես որևէ բան հերքելը չի գործում, որովհետև որ ինչ-որ բան քո մասին արդեն ասեցին, մարդիկ հակված են դրան հավատալ, քան հետո հերքման։ Սա կարծում գիտական աշխատություններ էլ կարող է սրա հետ կապված կա։ Բայց մի քանի բան կա, որ ուզում եմ հստակ սրա մասին խոսենք։ Ուրեմն, նյութ տարածվեց երևի թե մի շաբաթ առաջ, որ ես մտածում էի, որ դա որևէ ձևի չի կարող ազդեցություն ունենալ, որ իբր ես Գագիկ Ծառուկյանի հետ ստորագրել եմ ինչ-որ փաստաթուղթ, որով Ռոբերտ Քոչյանին պետք է ազատացեք են։ Եվ որ նյութը տարածվեց, դե ասեցինք են անկապ սուտ սայտեր կան, ով անայում այդ կայքերը, բան չգիտեմ այդ նյութերը, ոչ մի բան, էական չի, իմ պաշտոնական պատի վրա, այս էջի վրա ես դրա նյութերը դրեցի և գրեցի, որ սուտա, կարծելով, որ դե մարդիկ իմացան, բան սուտը պարզվեց, բայց ինչ ա տեղի ունենում, ընկերս զանգում ա ինձ, ասում ա հիմա տաքսիի մեջ եմ, ես մարդը իմացա, որ ես լորեցի եմ, ասում ա հենց ձեր լորեցին իրան լավ չի պահում, ասում եմ ինչ ա եղել, ասում ա հենա գնացել այն Քոչյանի համար ստորագրելա, որ բաց թողան, ու միացնում ա ես խոսում եմ տաքսիի վարորդի հետ, տարեց մարդը, ասում եմ որտեղ եք կարդացել հայրիկ ջան, ասում ա դե Facebook-ում, ասում եմ նույն Facebook-ում մենք հերքում ենք տվել, բա դա չեք տեսե, դե ասում ա չէ, հետ եմ կարդացել ու մտածում եմ, որ տենց բան լիներ, դուք եք ասեիք բան, բայց դե հավատացել եմ։ Հետո նայում ենք սուտը որտեղից ա ծնվել, ուրեմն ստեղ պետք ա մեր վարչապետի խոսքերը օգտագործեմ, էլի, որ ուրիշ բառեր չասեմ, դա հիմա թույլատրելի տերմինոլոգիա, ուրեմն առաջին ԵՄ-ում աշխատող մի հատ շնաբարո դուրս բրծուկ, նպատակ ունենալով մեր լավատեսությունը ուղղակի քաշելու տանելու, հա, և մարդնած լավատեսությունը մեր նկատմամբ ոչնչացնելու, իր Facebook-յան պատի վրա գրում է այդ նյութը, հետո ինչ-որ հե-հե-հե եմ և հա-հա եմ, չգիտեմ, ռու, ինչ-որ անկապ կայքեր, որոնք որևէ արժեք չեն ներկայացնում, այդ նյութը տեղադրում է ու YouTube-ի տեսանյութ էր պատրաստվում, ինչ-որ մեկը այդ նյութը կարդում է, որ ստորագրել եմ, որ Քոչյանին բաց թողան, ու սկսում են ռեկլամի տակ, գովազդի տակ, այդ սպոնսեր որ կա, դա տարածել, հետո այդ շնաբարո դուրս բրծուկը, որը բնականաբար նախնական համաձայնության է եկել, մի շարք այլ գլխավոր և փոքր մաներ շնաբարո դուրս բրծուկների հետ նման բան մեր մասին տարածելու իմաստով, ճնջում է իր պատի վրա այդ նյութը, բայց այն նացած տեղերում այդ նյութը մնում է, հետո մի երկու տեղից էլ են հեռացնում, վերջը, բայց նյութը տարածվել է, մարդիկ նայել ու տեսել են, ինչ կարելի է անել նման քարոզյան դեմ, այսինքն սուտ համար մեկ, ես նման բան չեմ ստորագրել, չէի կարող ստորագրել, նման բան գոյություն չունի, բայց մեր մասին անդադար այդ ստերը շարունակելու են տարածել, ես ուղղակի ուզում եմ մեր ժողովրդին ասել, ոչ թե որ մենք ամեն անգամ ձեզ պատմենք, որ այս ինչ բանը սուտ է, այլ դուք ուղղակի իմացեք, որ ձեր պատկերացրած հավանականությունից դուրս ինչ-որ ասես սուտ է, և նեգատիվ բնույթի և այլն և այլն։ Եվ ընդհանրապես մենք ինչ-որ անում ենք, մենք հրապարակային ասում ենք, դա պետք չէ, որ դուք ինչ-որ այլ տեղից լսեք։ Այսինքն այդ սուտը ֆիքսեցին։ Երկրորդ սուտը, ուրեմն լուր ա գնում, որ մենք և ՀՅԴ-ն աջակցում ենք ոչի շտաբին,
Եվ սկսում են մեզ նամակներ գրել, բան, վայ, հայ, բույ, բայց ինչ եղավ, բան, նախ ուզում եմ մեր դիրքորոշումը կրկին հիշեցնել։ Հյուսար Հայաստան խմբակցությունը դեմ է քվեարկել հանրաքվեի որոշմանը, ներկայացրել է մանրամասն օրը, հակասահմանադրական գործընթացա, եւ հայտարարել է, որ հակասահմանադրական գործընթացում չի զբաղվելու որևէ քարոշչությամբ, ոչ-ոչի, ոչ ԱՅՈ-ի, ընդհանրապես գործընթացին չի մասնակցել հուսակցությունը։ Որի մասին հրապարակային ասել ենք, ասուլիս են կարել մանրամասն բացատրել ենք, այսինքն խորհրդանի նիստում ելույթները մեր մանրամասն ասել ենք, եւ խախտումներ եւ ինչ որ կա, եւ հետ ենք քաշվել եւ որևէ ձեւով չենք միջամտում հիմա process-ին։ Մեզ են կապվում քաղաքացիներ հարյուրավոր, հազարավոր, եւ ասում են, խնդրում ենք ընտրական հանձնաժողովներում մեզ ձեր տեղերը տվեք, գնանք այդ մի օր աշխատենք, այդ 66,000 դրամը ստանանք, հացի փող չունենք, աշխատանք չունենք, մարզերում տարբեր։ Մենք ասում ենք, որ սիրելի քաղաքացիներ, մենք տեղեր չունենք հանձնաժողովներում, որովհետև օֆիցիալ ոչ գրանցած թիմը, այդ իրավաբանների խումբը, իրենք իրավունք ունեն ոչ ում մարտիկ նշանակելու, իսկ ԱՅՈ-ում իշխանությունը իրավունք ունի նշանակելու։ Իրենք ասում են, բա եթե հնարավորություն լինի մեզ ասեք, բան, ասում ենք հնարավորությունը կա, մենք դեմ չենք, որ դուք գնաք եւ հանձնաժողովներում աշխատեք, որովհետև դա քարոշչություն չի, մեկ, դա մի օրվա աշխատանք հաստատության, եւ հանձնաժողովի անդամ օրենքով զանված կարգով ուղղակի քվեարկության ժամանակ մասնակցումը օրենքն է իրացնում, եւ եթե ինչ-որ բան խախտի, կդատվի շատ հիստականորեն։ Այսինքն, երբ որ մտնում եք ընդրական տեղամաս քվեարկելու, այն մարդիկ, որ ձեզ դիմավորում են, անձնագիր են վերցնում, գրանցում են, դրանք հանձնաժողովի անդամներն են, եւ ասենք դեմ չեն, որ մեր անդամները գնան եւ աշխատեն։ Խոսքը գնում այն մարդկանց մասին, ոչ թե հայտնի կուսակցականներ, ովքեր լիցենզիա են ստացել Լուսավոր Հայաստանի կողմից ներկայացված ԿՀ-ի դասընթացներին։ Այսինքն այդ մարդիկ լիցենզիա ունեն։ Եթե մենք ասենք դեմ ենք, էլի այդ մարդիկ կարան գնան եւ հազարժողովներում աշխատեն, որտեւ ուզում են աշխատել, քաղաքացիությանը չեն մասնակցում, ոչ մի կապ չունեն ոչ ԱՅՈ-ի, ոչ ոչի հետ ըստեղության, բայց ուզում են այդ օրը աշխատել եւ փող ստանալ։ Մեր քաղաքացիները։ Մենք ասում ենք, մենք դեմ չենք որ գնան։ Դրանից հետո լուր ատարացվում, որ մենք աջակցում ենք ոչի շտաբին, բան, ոչի շտաբին աջակցելու որևէ կարիք չկա, որովհետև ոչ քարոշչություն երկրում գոյություն չունի։ Բոլոր քաղաքական ուժերը մեզ լսել են, առաջին ուժը, որ հայտարել է, որ ոչի ճամբար չպիտի լինի, դա եղել է Լուսավոր Հայաստանը։ Բոլոր ուժերը մեզ լսել են եւ ոչի ճամբար չի ձևավորվել։ Դրա համար երկրում հիմա չկա պատերազմ, իրար մորթել, սպանել, չգիտեմ, ոչնչացնել ռետորաբանության նկատի ունենի։ Հանգիստ մտնողորտը այո են քարոզում, թող քարոզեն գնան, անեն այո։ Բայց ընտրական գործընթացը պիտի կազմակերպվի եւ կան հանձնաժողովներ, որ պետք է նշանակվեն մարդիկ։ Այսինքն Լուսավոր Հայաստանը արել է այս, ասել է, մենք դեմ չենք, որ մեր անդամները լիցենզիա ունեցող մեր մարդիկ, ովքեր մեր միջոցով լիցենզիա ստացել, գնան այդ օրը ստանան աշխատավարձ եւ աշխատեն պետության համար, որ ապա քաղաքական գործ է այս առումով։ Այսինքն իրանք քարոզիչ չեն, չեն կարող այո քարոզել, ոչ քարոզել, հետեւելու են արդարությանը։ Եվ իշխանական ճամբարից հայ, հույ, հայ խառնվել են, իրար տպավորությունը մտած, որ մարդիկ վախում են, որ հանձնաժողովներում գրագետ կիտ մարդիկ են ներգրավում, կարող ուզում եք կեղծեք հանրաքվեն, դրա համար են խառնվել իրար, չգիտեմ, այսինքն չեմ ուզում մտնեմ այս բանի մեջ, էլի, որտեղ մենք չկանք քաղաքության մեջ, ինչ չէր հետաքրքրում, բայց դուք քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, իմացեք, որ այդ լուրն էլ է սուտ, եւ հա, ՀՀԴ-ն էլ է համաձայնել, որ իրանց անդամները գնան նշանակվեն, այսքան բան, այն ինչ որ ես նկարագրեցի։ Չեմ բացառում, որ էլի ուժերով կերուն լիցենզիաներ, էլի կհամաձայնեն։ Եվ երրորդ սուտը, որ էլի ուզում եմ սա մասին խոսել, Նիկոլ Փաշինյանի շատ մտերիմ միանձնավորություն, երիտասարդ տղայա, որը ելքի ժամանակ մեր չփվել է, շատ լավ մենք իրան ենք ճանաչում ինքը մեզ, ինչպես մնացած բոլորը, իր Facebook-յան էջում եւ տարբեր էլի հայհույեյեմներում տարածում է նյութեր, որ Դավիթ Խաժակյանը հանդիպել է ադեկվատների հետ։ Ու այն, որ ես չեք դու կարա ադեկվատների հետ եք հանդիպում, բան, նախ որևէ խնդիր չունենք որևէ մեկի հետ հանդիպելու, եթե այդ մարդը հայ ազգի ներկայացուցիչ է եւ քաղաքացի է, բայց անցնեմ առաջ։ Ուրեմն 2 տարի առաջ 18 թվականին եղել է դեբատ, որից հետո դուրս են եկել դեբատից, եւ այդտեղից նկարներ կա։ Այդ նկարները 2 տարի առաջվա այդ մարդը տարածում է ու գրում է, տեսեք Լուսավոր Հայաստանի ինչ անում եւ այլն եւ այլն։ Ինչ որ մարդիկ, ովքեր մեդիագրագիտություն չունեն, սկսում են հավատալ այդ նյութին, նամակներ գրել։ Դավիթ Խաժակյանը իր պատի վրա հերքում ա տվել դրա մասին, բայց ինչպես ես այսօր եթերի սկզբում ասացի, հերքումները չեն գործում, հերքումը չի աշխատում։ Եվ այս 3 ուղակի սուտը շատ ծեր կա։ Այս 3 ուղակի սուտը ամբողջացնելով ուզում ասել հետեւյալ ժողովուրդ, այլանդա քաղաքակարողությունա տեղի ունենում։ Եվ այս առումով գիտեք, ես միշտ մտածել եմ, որ բարոյականության և անբարոյականության, հա, ինչ որ
արժեքային ինչ-որ սահմաններ կան, ինչ-որ բաներ կան։ Բայց տեսնում եմ, որ բանը անբարոյականությունը սահմաններ չունի այսօր։ Չկա, ուղղակի սահման չկա։ Ցանկացած բան, ցանկացած մարդու մասին կարելի ասել, տեսանի պատրաստել, հա, մեկը շատ են ասում, դա դեպի, ես ես կարող ասեմ հետևյալը։ Դատի չենք կարող տալ նման իրավիճակներ, որտեղ որևէ պատասխանատվություն չկա։ Անիմաստ բան է դատի տալը։ Այս առումով էլի, այն դեպքերում, որտեղ իմաստ կա դատի տալը, տվել ենք ու կտանք անպայման։ Բայց այն որ հա գրում եք, դե որ տենց հա դատի տվեք, դե որ իմացեք դատի տալ չի ստացվի բոլոր այս նմանատիպ իրավիճակներում։ Շատ նյութեր անհեղինակ են, մարդ չկա, որ դատի տաս։ Ոն էլ ունի հեղինակ, կարա ուղղակի գադատարան ասի, սա իմ կարծիքն է եղել եւ այլն։ Այս օրերում տարբեր բաներ ասվում են տարբեր եթերներում, անգամ որ օտար երկրներից ազդեցություն կա ստեղ, սան են, սար են, արդեն ոչ մի իրավապահ մարմին չի հետևում դրան, ոչ մի իրավապահ մարմին չի գնում ասում, եղբայր, այս հայտարարությունը արել ես, արի դեց 8 դուր ասա, այդ օտար երկրից ով այդ է, ինչ արի եւ այլն։ Խոսքը գնում է տարբեր process-ների մասին, ոչ մի բան, ոչ մի խոսքը զրոական արժեքի է վերածվել երկրում։ Ուղղակի այսքանը ուզում եմ ասել ձեզ, որ ոչ մի շնաբարո դուրս բրծուկ չի կարող ասել վարչապետին ծծել մեր ժողովրդի լավատեսությունը, մեր ժողովրդի պետք է ուղղակի լուսավորել, անդադար տեղեկացնել, իրազեկել, կրթել ու ասել, ես սուտա, ես ճիշտա, ես սուտա, ես ճիշտա։ Եվ որ մարդիկ իմանան։ Ես ուղղակի ապշած եմ, մտածում եմ, որ մարդիկ չեն նայ այդ նյութերը, կամ եթե նայեն չեն հավատաբան, հազարներով նստած YouTube-ի այդ ալիքների վրա դիտում են եւ դիտում, մեծ դիտումներ կա այդտեղ։ Եվ երբ որ իշխանությունը լացում է, թե մեդիաները բան սաղի անց չեն պատկանում բանման, իմացեք, որ այսօր ամենահզորը մեդիատիվիթում այսօր գործող իշխանությունը, այսօր գործող իշխանության դեմ խաղ չկա այս առումով։ Եվ հենց Նիկոլ Փաշինյանը, որ տեսնում է իր թիմակիցը, գրում է, որ Դավիթ Խաժակյանը երկու տարվա նկարատարացում դեպատից, գրում է, որ Դավիթ Խաժակյանը հանդիպել այս մարդկանց հետ, ինքը տեսնելու, որ դա սուտ է, չի ասում եղբայր, միար, դա սուտ է, այս մեր տեսակը չի, մենք այս ձևի չենք, մենք չպիտի սա անենք, ինքը դառնում է այդ ամեն ինչի թիմը պատասխանատու։ Հիմա ուզում եմ ասի, ես տեղյակ չեմ, կներեք։ Այդ մեր թիմից ով ինչ անում է, լավ է, ես պատասխանատու։ Պատասխանատու եք ժողովուրդ։ Հետևեք ձեր մարդկանց, թույլ մի տվեք, որ բարոյականության բոլոր եղած եւ չեղած սահմանները մարդիկ հատեն ու անցնեն։ Լավ մնացեք, բոլորիդ լավոր միջնոր հանդիպումներ։ Մենք գիտեք, որևէ քարոզյան մեջ չկան, կրկնում եմ, զբաղված ենք մեր գործերով, անդադար մարդկանց հետ շփումներ, տարբեր մեր նախագծերն ենք ներկայացնում շրջանառության մեջ տնում, նաև փոքր խումբ ենք ստեղծել կուսակցությունում իրավաբանների, որտեղ աշխատում ենք սահմանադրության մեր առաջարկների վրա, որտեղ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում գիտեք նշանակված է Տարոն Սիմոնյանը, որ նա այնտեղ մանրամասն ներկայացնի, այսինքն շատ զբաղված իրապես պետական շինարարության այն գործի համար, ինչի համար եկել ենք դանդաղ զբաղված ենք։ Լավ մնացեք, բոլորիդ լավ։ Եվ խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը, կիսվեք, որ նարույնը շատ մարդ դիտի, որտեղ ասում եմ, հերքումը շատ քիչ ազդեցություն ունի, քան այն սուտ լուրը, որ տարածվում է, ես էլ պոստսկրիպտում։